Հարգելի գործընկերներ, այսօր 2016 թվականի ապրիլյան 4-օրյա պատերազմի 4-րդ տարելիցն է, ես առաջարկում եմ, որ մենք 1 րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր զոհերի հիշատակը։ Հարգելի գործընկերներ, 2016 թվականի ապրիլյան պատերազմի վերաբերյալ կան ամենատարբեր գնահատականներ, ամենատարբեր կարծիքներ, բայց կարծում եմ, որ պատերազմը տեղի ունեցածը տվեց հարցերից թերևս ամենակարևորի պատասխանը, իսկ հարցը հետևյալն էր, թե անկախության սերունդը որքանով է ի վիճակի պաշտպանել սեփական հայրենիքի անվտանգությունը և ինքնիշխանությունը, և կարծում եմ, այդ պատասխանը պերճախոս կերպով տրվեց, որովհետև մեր անկախության սերնդի զինվորները, իհարկե ոչ միայն նրանք, բայց մեր անկախության սերնդի զինվորները, երիտասարդները դարձան անօրինակ սխրանքների հեղինակներ, սրանով ի վերջո իսկապես պատասխանելով հարցերից թերևս ամենակարևորին։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, հայ ժողովուրդը ընդհանրապես պետք է վստահ լինի, որ այո, Արցախյան ազատամարտի առաջին սերնդի մեր ներկայացուցիչներին, հայրենիքի պաշտպաններին եկել է համալրելու նոր սերունդը, որը նույնպես, նույն կերպ, գուցե ոչ նույն կերպ, բայց նույնքան վճռական պատրաստ է կանգնել սեփական հայրենիքի պաշտպանության դիրքերում, և սա կարծում եմ այլևս կասկածի տակ չէ։